Haikakan gorghere khore usumnasirutyan karik unen. Մենք գիտենք, որ 9-րդ դարում հայրը Բաղդադի խալիֆին տարեկան 30 գորգեն մատ որպես կոնտրիբյուցիա մատակարարել եւ նվերն ուղարկել եւ դա մենք գիտենք, ասենք Արա Պատմիչ Իբն Բաթուտայի հիշերում կամ մնացածների։ Մենք դեռ շատ համոզված ենք, մենք ընդամենը գիտենք հայկական գորգի ընդամենը եղածի 5 կամ 10%-ը։ Հայաստանում հպարտանում են գորգագործության ավանդույթներով, բայց շատ քչերը կարող են բացատրել ինչ են նշանակում նախշերը։ Հայկական գորգեր ինչով մենք տարբերում ենք մնացածից, ասենք պարսկականից կամ եգիպտականից, դա նաեւ մեր գորգի սիմվոլներն են։ Ցավոք երկար ժամանակ մենք չենք ուսումնասիրել այդ սիմվոլները, մենք երկար ժամանակ չենք հասկացել այդ սիմվոլների իմաստը։ Ես կարծում եմ սիմվոլների մեջ նաեւ թաքցված է շատ մեր հիշողության, չգիտեմ, ասեմ կոլեկտիվ հիշողության, մեր նաև քրիստոնեական եւ մեր ընդհանրապես ազգագրական շատ հարցեր։ Երևանում ապրիլի 1-ին իր դռները կբացի հայկական գորգի թանգարանը։ Այն կգործի հայտնի Աուքսի շենքում Աբովյան 3 հասցեում։ Դեռ տարիներ առաջ նման նախաձեռնություն եղել է, սակայն այն ինչ-ինչ պատճառներով ավարտին չի հասցվել։ Եթե չեմ սխալվում, դեռ խորթային տարիներին նախագծվել է նման շենք, ազգային վերապարիշը։ Խնդրանքով ան պետք է ներ ռեժիմացիոնում։ Հետո ինչ-ինչ պատճառներով շենքը ավարտել են, որտեղ այլ տեղակայում է եղել շենքի հետ կապված, բայց ժամանակն էր, որ մենք իհարկե ունենայինք։ Կառույցը կունենա ոչ միայն ցուցասրահներ, այլև վերականգնման արհեստանոց ու գիտահետազոտական կենտրոն։ Մենք արդեն, կարելի ասել, բանակցում ենք վերջնական երևի մոտ 1 ամսից կավարտենք, թե որ գիտնականները կաշխատեն մեզ հետ եւ բոլորի հետ ուզում ենք համագործակցել, բայց մեզ հարկավոր է նաև նենց մասնագետներ, որոնք բնականաբար տիրապետեն ուտալեզուներում, որովհետև մենք պետք է ուսումնասիրենք, ասենք, եվրոպական երկրների թանգարանային ֆոնդը ամբողջ հնարության դեպքում, արաբական արխիվները։ Թանգարանն իր առջև խնդիրը դրել հայկական գորգը աշխարհին դարձնել հայտնի, իսկ աշխարհի տարբեր թանգարաններում ցուցադրվող հայկական գորգերը, ձեռագործ աշխատանքները, որոնք ներկայացված են կովկասյան կամ ադրբեջանական, ճանաչելի դարձնել որպես հայկական։ Նաև Փարիզում ես վերջերս տեսա Արաբ Դյումոնտ թանգարանում մոտ 200 տարուց ավել եկեղեցական վարակույրներ։ Վարակույրեր, որը գրած էր ամբողջը հայատար, գրած էր ում է նվիրվում, ասենք, Սեփազանին, դրախտային ծառերի անվանումներով ամբողջ հայկական եկեղեցական վարակույրեր, բայց գրված էր Օսմանյան կայսրության, ասենք, որպես մշակութային նմուշ։ Թանգարանը ստեղծվում է Մշակույթի նախարարության եւ մի շարք անհատների աջակցությամբ։ Արտասահմանյան երկրներից որոշ կոլեկցիոներներ արդեն պատրաստակամություն են հայտնել իրենց հավաքածուների ցուցանմուշներ ցուցադրել թանգարանում։